arkaiakan tohmi ganzere Da che giti nui nisto strada mus michele Gutze hachten charin eros nere bari Utiranan tohmakan ganzerin hopari Hop, hop, hopari ganzere hovetere Hop, hop, dulutzir bolor hameluknere Hop, hop, kailara uke gatneset kere Hop, hop, kone kalinen bolor ganzere Hopari ganzere Ինչ եղավ թագու, ինչ եմ հասկանում։ Ուզում միա սուրանդակ ուղարկի, թող ասի Ղարիբ թագավորը սպասում է իր թագուն։ Ան ինչ։ Բարև ախպեր, բարև ախպեր։ Հայես ախպեր, բարև ախպեր, ինչ կա չկա, փող չկա։ Բարև ախպեր։ Ախպեր չի, քուրը։ Շտո։ Ասում եմ նո ախպեր, it is քուր։ Քուր ախպեր։ Как дела, всё хорошо? Как проходит? Дорогие гости, Хочу сказать, что наш отель организовывает очень интересный конкурс талантов. Хотите участвовать? Нет, апе, харнен, гена. По твоим очкам видно, что ты очень умный. Хочешь? Нет, нет, нет. Значит, ты. Ара, я не талант, ахпер, гена, аспем харнен, кенгер. По твоим очкам видно, что ты очень талантливый. Апе, я не талант, ангел, гена, харнен, ахпер, но... А почему носишь талантливые очки? Ринча созом, ахпер, ринча озом. Не хочешь? Дорогие друзья, хочу напомнить, что победитель получит приз, поездка на Белый остров. Хотите? Не хотите? Ра, гена, не хочешь? Ара, нет, ахпер. Буду тебя ждать. Мите, идти, не сра, дымка, цанута. Лав, инча, гав, тагу, инча, маска, но мишка, карля, спасали. Ղարիբ, այդ Ջոկոնդայի նկարը ու աստվածաշունչը, որ գողացել ես, իդես չէ, դրա համար շատ լուրջ սրոկ է հասնում։ Հիմա թող թագուին գտնի է հուշումը, ու հենց բերեց, տանում դնում ես տեղ, եղավ։ Ես, բեռնել ես տալի, օպար։ Ճիշտ է, մուրազի վրա տղայա, գնա Եգիպտոսի բերդերում փտի։ Ցավը տանը։ Ժողովուրդ, նայեք ուրեմն։ Մոնալիզայի աչքերի հատվածը տեղադրեցի աստվածաշնչին նշված էջերին ու ստացա տառեր։ Ուղղակի այդ տառերը խառն են։ Կարծում եմ պետք է բոլորը գումարենք իրար, ինչ որ բար ստանանք, որն էլ կլինի հաջորդ հուշումը։ Հենց է։ Լսի։ Կակպի, կակպի։ Կարո՞ղ կապիկ։ Ղարիբ, բոլոր տառերը պետք է օգտագործենք։ Կակպիկ։ Կակպիկ։ Ստեղ հա։ Հեր շեֆ, ինչ են դրանք խոսում։ Ինչի բան եմ ինչ են խոսում։ Ես սրանով մենակ տեսնում եմ չեմ լսում։ Ո՞նց է։ Էդի զվուկը զապիշ չի անում։ Արա բխի արա։ Արնելուց են ինչ ասացին դրանք։ Տանելու գլխներին հետ տամ։ Օրա, ինչ է մոտիկ են սրանք արա։ Լովի։ Էդի դուստե բան եմ նայում։ Շեֆ սպասելի, կամաց խոսա։ Մոտիկ են սրանք, շատ մոտիկ են, կամաց խոսա։ Ես բար գտա։ Պիստակ։ Պիստակ։ Պստիկ։ Ես կարծում եմ, որ այստեղ կարող է լինել երկու բար։ Առաջինը սպիտակ, մնում է ՂԿԶ-ի տառերը։ Ղզիկ։ Քոյի՞ չեմ այդ բարը, էլի ղզիկ։ Սպիտակ ղզիկ։ Տենց բան կա։ Այս սպիտակ ղզիկ։ Այ։ Ղզի։ Երեք սպիտակ ղզի։ Եգիպտոսում տենց տեղ կա, ուղղակի հասնելն է այնտեղ դժվար։ Մեզ նավա պետք։ Ես կգտնեմ թանգս։ Դու ավելավ ես Ջոկոնդան ու աստվածաշունչը տար հետ ցուցահանդես, սա էլ մեզ պետք չի։ Այդ սա որ ասացիր, այդ իմ հետ է իր։ Դու ուզում ես ես Եգիպտոս գնամ բերդերում փդեմ երեխեքը տանտեր մնան, թագուհիս։ Ես ավելի լավ բան եմ առաջարկում, տար միտեղ կդնես, կզանգես ոստիկանություն, կասես գտնվելա, ու տեղը կասես կգանք տանեն, ինչ խնդիր։ Աչքներս լույս, դու վերջապես առանց կոֆեի բաժակ նայելու, մոմ թափելու, մեկ էլ կարտ բացելու կարողացար հրաշալի բան ասել։ Լսի։ Սրանք են տոպրակի մեջ ինչ-որ կարևոր բան են պահում։ Կարող է հոպարի գանձերը տեղեն։ Շեյֆ ջան, ուրեմն սենց ենք անում։ Գնում եմ մի հատ քնաբեր դուբինկա եմ վեկալում, գնում եմ սաղին քնցնում եմ, գանձերը վեկալում եմ, գալիս եմ, հը, հը, հը։ Լսի, ահա բայց դու ինչ տուպո ես։ Մենք ամեն ինչ պյանենք շշուկով, առանց աղմուկի, կարող է տոպրակի մեջ ընդհանրապես ոչ մի բան չկա։ Հասկացար, դրա համար դու զբաղվում ես այդ տոպրակով, իսկ դու Սյուզի, դու կզբաղվես դրանց բաբնիկ հոպարով, էդի դրանց,
ամենաթույլ մասն է, հասկացար, մենք պետք է դրանց ամեն քայլից տեղյակ լինենք։ Դեզավայ։ Ժողովուրդ, հեսա գտա, դուր նա բելիխ օստրով, բայց տեղ չկա, մի 10 օրից նոր տեղ կլինի։ Օրո, այն եգիպտացին չէր ասում, որ այդ մրցույթի հաղթողը կստանա սպիտակ կղզու տոմսեր։ Ինչ եգիպտացի։ Դե այն որ դեմքը ծանոթ էր էլի։ Այ քո ցավը տանոթ, քեզ ուղղում ենք լսում ենք իրանք ինչ են ասում։ Ну да, я помню, так и сказал. Լմիրոպե, ինչ մրցույթ։ Աղջի, դե այն կոնկուրսով տալանտով մրցույթ է էլի, որ ամեն մեկը իր տաղանդն է ցույց տալի։ Բայց դե ձեր ցեղի մեջ տաղանդավոր մարդ չկա, բացի ինձանից։ Ոն չկա։ Ես ու Լենան ֆոկուս կանենք, արդեն կգնան։ Դուք ձեր մասին մտածեք։ Ես էս ժամանակին լատինո եմ ապրե։ Կյանքս ապրենք։ Բագրատ, ի՞նչ լատինա, ես հղի եմ։ Ես հոգի կկանչեմ, Տիկոնել կոմպյուտերով բերին վրա Եգիպտոսի կագիբեի սայթը կջարդի։ Ժողովուրդ, ընդհանրապես կապ չունի ով կհաղթի այդ մրցույթը։ Կարևորը մեզանից մեկը հայտնվի այդ սպիտակ կղզում։ Մնում է այս Եգիպտացում գտնենք ու այդ կոնկուրսի համար գրանցվենք։ Ես կգտնեմ թանգս։ Կյանքս ինչ հոգատար հայր ես։ Մարի, ինչ են բոլոր հղիները միշտ անհնարին բաներ ուզում։ Սիրտս հայկական բնական հյութ է ուզում։ Իսկ եթե նանոն հետը բերած չլներ, ինչ էինք անելու։ Ես մտածում եմ, որ դու այնքան հոգատար հայր ես, կթռնես Երևան, կբերես ու կգաս։ Յո, իսկ ո՞ւմ է չէ՞ սիրտդ բան ուզի, Արագացի գագաթի ձյուն կամ Սևանի ռակ։ Դե մենք հղիներս Բագրատ ջան շատ անկանխատեսելի ենք։ Մեզ անդադար ուշադրություն է պետք ու վերջ։ Բալես, ես շատ ուշադր եմ, շատ, բայց արի ինձ լսի էլի։ Արի գնանք այդ լատինոն պարենք, հաղթենք ու գնանք արշակի գանձերի հետևից, որովհետև ես գարանտիա չունեմ, որ եթե մենք չգնանք, մեզ տեղից փայ կհասնի։ Բագրատ, իսկ ինձ թվում է, որ իրական գանձը այս փորիկի մեջ է։ Ու այս գանձը հիմա ահա որ շատ Креветка я узум. Креветка. Лав. Има папанка гана кабери. Կյանքս, լավ էլի, աղջիկը խեղդվում էր, որոշեցի փրկել։ Ես տեսա ոնց ես բոլորի աչքի առաջ փրկում ես աղջկան։ Ես քեզանից բաժանվում եմ։ Մարի, սպասի։ Դեն ուրեմն նայ, առաջինը անհետացող գավազանի ֆոկուսն ենք անում, հետո նոր կրակինը, հասկացա՞ր։ Հասկացա՞ր։ Ուրեմն հիշի, այս բենզինը լցնում ես այնքան, ինչքան որ ցույց եմ տվել, ավել հանկարծ չլցնես։ Хорошо, շատ չեմ լցնի։ Շատ լավ։ Ես վստահ եմ, որ դրանից մեկը երկելու է, մյուսը պարելու է։ Դժվար է, որ մեկը մերպես ֆոկուսը ցույց տա։ Ու եթե ամեն ինչ ճիշտ անենք, հաստատ մենք ենք հաղթելու։ Հաղթելու ենք։ Ահա։ Կտենաս, մենք ենք հաղթելու։ Գիտես ինչի՞, որովհետև թուղթուգիր եմ արել, որ ոչ ոք չհաղթի։ Ավելի նանո, ի՞նչ թուղթուգիր։ Եթե ոչ ոք չհաղթես, մենք ո՞նց ենք հաղթելու։ Ոչ երկել գիտենք, ոչ պարել գիտենք, ոչ ֆոկուս անել գիտենք։ Այստեղ մի ուրիշ ֆոկուս է պետք անել։ Ի՞նչ ֆոկուս։ Բոլորիս թագուն պետք է գնալ սպիտակ կղզի։ Բա ո՞նց ենք գնալու։ Շատ սովորական։ Վերցնում ենք լոտկեն ու գեոլոկացիայով գնում հաղթում ենք սպիտակ կղզի։ Դու հեռախոսը ստարդիր զայրացկի, ես գնամ լոտկեն գտնեմ։ Ուզում ես ասես, այդ բաբնիկը մի օրվա մեջ տենց կերպարնա փոխվեց, հա?
յուրանցի սաղ աղջիկները յուպկե գետևից ֆռում էր։ Հենց հերթը ասավ քեզ, ինձ ջլի դարավ հավատարիմ ամուսին, հա՞։ Շեֆ ջան, իսկ կարող եմ ես փորձեմ։ Ինչ է լովիկ, հոպարին կպցնես։ Չէ, ինչի հոպարին, հոպարին կանգան։ Որ ես գիտեի, որ դու հարցը գլուխ ես, բայց ես աստիճան, ես ասում եմ, մեզ թույլ օղակա պետք, ուրեմն լսի, ինչ ուզում ես արա, ոնց ուզում ես արա, բայց այդ հոպարին քեզնով արա, հասկացար, դե գնացիր։ Շեֆ ջան, իսկ ես ինձնով ինչ անեմ։ Դու քեզնով անում ես այն տոպրակը։ Հա, տոպրակը։ Իսկ կարող ես օտկի հոպարի կնգան։ Լովի գնա։ Թագուի ջան, ասեմ շատ գեղեցիկ ես սպարում, ես արդեն պատկերացնում եմ հարսանիքի թարսի պարը ինչ գեղեցիկա լինելու։ Ուղղակի հյուրանոցում տաղանդների մրցույթ ա լինելու, մրցույթին եմ պատրաստվում։ Լուրջ, ես էլ եմ մասնակցելու, եթե չգիտես ասեմ իմացի, ես էլ երգում եմ։ Իսկ մարդկանց համար թե ագրավների։ Ուղղակի ձենեց այսօր մի քիչ լավ չի, բայց փորձեմ քեզ հիմա զարմացնեմ, լավ։ Հերվից ես քեզ գոնե տեսնեմ, սիրեմ, որպես կյանքիս ճկնադիրա։ Սրան նաև, որ եկել աստը սերենա դա երգում ես Արեն Դերոնը։ Նայել, կայրի եթե շատ մոտենաս։ Բրավո, երբեք չէի մտածի, որ նման գեղեցիկ ձայն կունենաս։ Դե ինչ ասեմ, ուրեմն այսօր երեկոյան կհանդիպենք մրցույթի ժամանակ։ Երկի, երկի սոխակ, հետ դրա միջև եփ ես երկելու։ Խրել եմ, որովհետև քեզ փրկելու պատճառով կինս հիմա ինձանից անիմաստ բաժանվում է։ Ախր գոնե մի բան եղած լիներ, որ հասկանայի ինչու է բաժանվում։ Ինչ-որ բան ես ակնարկում։ Չէ, ոչինչ չեմ ակնարկում, ես հիմա պատրաստվում եմ դառնալ հայր, եւ ինձ բացի իմ կնոջից ոչ ոք չի հետաքրքրում, վերջ։ Այսինքն ինչև այդ կնամոլ ես եղել։ Հա, կնամոլ, մի մոլի չափ կին եմ ճամփել, բայց արդեն հոգնել եմ, գիտես, ուզում եմ հասարակ ընտանեկան կյանքով ապրեմ։ Իսկ ուզես ես քեզ օգնեմ, դե ոնց որ ասում են դու ինձ ես փրկել, ես էլ քեզ փրկեմ։ Էլ ինչով պետք է օգնես։ Այսօր երեկոյան հյուրանոցում միջոցառում ա լինելու, ու այդ միջոցառման ժամանակ դու բեմից գրոչը ձեր կխոստովանես։ Հա, բայց դա տաղանդների մրցույթ ա։ Դե ամեն տղամարդը տաղանդը չունի, որ բեմից ձեր խոստովանի։ Այդ տղատիկո, բա ճիշտ եք անում, որ թաքուն են գնում, բա որ բռնեն հելերի սանից են։ Լսի, որ քիչ խոսաս, ոչ մեկ չի բռնի։ Մեղայ ասում, գոնե մեկնում եք լիներ, հետևներից ջուր շփեր, հա, ստեղ ակուլա մակուլա չկա, չէ։ Լսի, ակուլաները սիրում են շատախոս կանանց, որ շատ խոսած կգան քեզ կուտեն։ Էլմի, ուֆ։ Հա, լուրջ եմ ասում, կարաս մտես Google անես։ Դու էլ քո Google-ն են այդ տղա։ Անում եթե Google-ով նայի, արի վեր շուտ արա, թելը վեր ես կանեմ, հա։ Ադե արի, արի բաց, թող այդ տղա։ Հոպարի գանձերը։ Наш отель представляет вам новый конкурс, который называется
absolutely talent. Mite hello, mite assalamu alaikum, mite bari ereko, dobry vecher, дорогие гости, мы начинаем. Я хочу вам представить нашего первого участника. Вот он, лисий человек. Иди сюда, иди, наш первый участник, похлопайте, пожалуйста. Иди сюда, иди сюда. Я. Иди сюда, иди. Армянин, хаес апе, хайпаче, хаес ту, хаем ес, хаес ту, хаем ес, вах коцава танами. Знаете эту песню? Я знаю. Похлопайте, похлопайте. По твоей голове видно, что ты очень талантливый. Давай, покажи свой талант. Покажи. Иску качанычек-то. Покажи свой талант, все ждут. Давай. Стоп, брата, что ты делаешь? Разве это талант? Прояви себя на другом месте. Иди отсюда, иди, иди. Дорогие друзья, я хочу представить вам нашего следующего участника. Иди, иди отсюда, иди, я тебе сказал. Следующего участника, похлопаем. Хлопайте. Почему не хлопаешь? Почему не хлопаешь, брата? Ты кочемяну? Սի զարյատկեն նստեց, ես կեզ չասեցի, ռխսը դնե զարյատկի։ Ի դրել եմ, անլարի վրա եմ դրել։ Նանո ջան, իսկ այդ անլարը զարյատկա ուներ։ Չես բան, ինչ հետ է լա զարյատկով։ Հաբա ինչով է, հիմա ոնց եմ ես գեոլոկացիան գտնելու։ Լավ, միջ խայնացի, արի հետ գնանք։ Ախր ոնց հետ գնանք, եթե հետ գնալու լոկացիան չունեմ։ Մետ քո հեռախոսը տուր։ Հեռախոսը չեմ վերցրել, ասի կգնի ջուրը։ Հաբա հիմա ինչ եմ ես անելու, որ հետ գնամ։ Չգիտեմ։ Բայց ես ցենս կտրում եմ, մարդիս ակուլեքի փայչը դառնամ, ես ներվեր չունեմ։ Լեդուշկի и джентльмены, мы продолжаем наш конкурс талантов, и я представляю вам наших следующих участников. Значит, они фокусники и наполовину армянины. Представляю Нахапет и Елена. Елена русская. Это ты как это целан? Покажи свой талант. Хорошо, не уходите, не паникуйте. Все хорошо, все хорошо. Продолжаем. Как я понимаю, наш отдел наполовину армянины. И я хочу представить нашего следующего участника. Кесхантруме мигана, мигана, гана, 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 имкалгумана, имкалгумана, мана. Тратистера катам кес, гана, кухки. Вот он пришел. Аплодируем. От всего сердца желаю тебе удачи. Прояви себя. Ага. Քանի որ հյուրանոցի կեսը հայ է, ես կխոսեմ հայերեն։ Ու հիմա ես ուզում եմ բարձրաձայնեմ մի կնոջ մասին։ Այսօր ես հասկացա, որ իրան շատ եմ սիրում։ Ինքը այն մարդն է, ով փոխեց իմ կյանքը։ Ու իր շնորհիվ ես գիտակցեցի կնոջ ողջ հմայքը, գեղեցկությունը։ Մի խոսքով, ես քեզ սիրում եմ, ուզում եմ, որ մենք միշտ միասին մնանք։ Очень красиво сказал по-армянски. Ничего не понял?
Но понял то, что надо кричать: «Горька! Горька! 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 Мари! Мари, смотри! Мари! Подожди, братан, куда идешь? Девушку оставил. Это мне оставил или... Մատենանք, ոնց ես երկելու է Ռիկի Մարտին։ Հդես, ես է թագուսատ էրեխակից մեծ ասնը։ Дорогі друзі, продовжаємо наш конкурс, і я хочу представити вам следующий участник из Армении – Арен. Я тоже знаю очень много армянских песен. «Лусине сампитакин, дурсари жаманагин, паграта кот саватани». Вот эту песню знаешь? Ладно, спой свою песню. Поехали! Гателе машхарими, яки разанка, Ուհիմա դու ես, իմ սրտի է միակը, կոսելիս դարձել է ավելի լավը, հոխել իմ կյանքը, լա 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 Очень хорошо поешь. Почему смеетесь, дорогие друзья? Это его талант. Человек поет как бурундук. А вы смеетесь? Ты можешь петь как бурундук? Не можешь, да? А это особенный талант. Что здесь творится, не понял. Сумку оставил, брат. Что за сумка? Не понял. Это та библа, которую вчера украли из выставки? Клянусь, это я не украл. Клянусь! А это та картина, что украли? Нет, это я не украл! Я понимаю, что это ты не украл! Сумку Лисе оставили, этот Crazy Frog трын-тын-тын-тын оставил! Дорогие друзья, это наш герой! Аплодируйте, пожалуйста! Он нашел краденые вещи! Дорогие друзья, дорогие гости, я объявляю, что конкурс заканчивается, потому что победитель конкурса – это наш герой, сегодняшний герой, Бурундук. И он, как победитель, получает приз – 2 билета на Белый остров. Подожди, у меня еще один сюрприз есть. Вот твой сюрприз. Телефон из армянских магазинов Mobile Center. Это не реклама. Это приз победителю. Аплодируем, аплодируем победителю. Аплодируем. Молодец, братан. Все вместе. Шнур, ха, вор. Шнур, ха, вор. Кель, кель, шнур, ха, вор. Кель, смеле, смеха, вор. Это не тот талантливый человек. Братан, иди сюда, покажи себя. Не хочешь? Это что ты показал? Иди сюда! Тико, бахи мои чем горнелу? Чевитем, ничего Люся чебацви бан чем гарана. Бо Люся ей побацвелю.
Էլ մի վեց ժամից երևի։ Բաչ։ Ու տիրան անտոհմական գանձերին հ